Եկեք անկեղծ լինենք։ Այս շաբաթ երկու հիրավի ֆանտաստիկ բան կատարվեց։ Մեկը տիեզերքում, մյուսը Հայաստանում։ Ամերիկացի մեծահարուստ Իլոն Մասկի ջանքերով բաց տիեզերքում հայտնվեց նրա ավտոմեքենան, որը արեգակի շուրջ պտտվելու է միլիարդավոր տարիներ։ Պատկերացրեք, այլ մոլորակայինների վիճակը, եթե հանկարծ մի օր հայտնաբերեն այդ մեքենան եւ իմանան, որ այն երկրից են արձակել։ Երևի շատ երկար մտորելուց հետո ի վերջո կհանգեն այն եզրակացության, որ երկիր այցելելը պարզապես վտանգավոր է, որովհետև այնտեղ ինչ-որ խելագար, անտրամաբանական մտածողությամբ անհասկանալի արարածներ են բնակվում։ Երկրորդ իրադարձությունը, որը ոչ պակաս ֆանտաստիկ, անտրամաբանական եւ անհասկանալի կարող է թվալ, տեղի ունեցավ մեր հայոց խորհրդանում։ Ընդդիմության ներկայացուցիչները սկսեցին կռիվ տալ ապագա նախագահի լիազորությունների սահմանափակման դեմ, ընդ որում շատ լավ իմանալով, որ ապագա նախագահի հիմնական թեկնածուն իշխող ուժի մարդն է, որը մի քանի շաբաթից հաստատ նախագահ կդառնա։ Չէ, ես չեմ բացառում իհարկե, որ մարտի 2-ին Հայաստանի նախագահ կարող է ընտրվել նաև ընդդիմության կողմից առաջադրված թեկնածուն, բայց դա չեմ բացառում ճիշտ այնպես, ինչպես չեմ բացառում օրինակ, որ մեր բոլոր 3 հայաստանցի մարզիկներն էլ այսօր սկսված ձմեռային օլիմպիադայից կվերադառնան ոսկե մեդալներով, որ այս կիրակի կեսօրից հետո կլուծվի Լեռնային Ղարաբաղի հարցը, կամ որ 2040 թվականին մենք 4 միլիոն կդառնանք։ Բայց լավ, կատակը մի կողմ, գիտեք թե իրականում ինչ է կատարվում այս օրերին, երբ մեր պարլամենտում քննարկվում են մեր ապագա պետական կառույցների եւ ինստիտուտների հետ կապված օրինագծերը։ Ավելի քան 2 տարի առաջ ընդունված նոր սահմանադրությունը երկրորդ անգամ բացում է իր դեմքը։ Ինչու երկրորդ, բայց չեք հիշում, առաջին անգամ այդ դեմքը բացվեց խորհրդարանական ընտրությունների ժամանակ, երբ հանկարծ բոլորս հասկացանք, որ պատգամավորներին ընտրելու համամասնական կարգը մեղմ ասած ամենևին էլ համամասնական չէ, որ իշխող կուսակցությունը ներկայացնող ընդամենը մի քանի մարդ առանց նույնիսկ քարոզարշավ կազմակերպելու ստանում է 20,000, 30,000, 40,000 ձայն և ապահովում ողջ կուսակցության հաղթանակը։ Հո պատահական չէ, որ հիմա ոչ իշխանական ուժերը պահանջում են վերանայել այդ կարգը։ Եվ այժմ, երբ նոր սահմանադրությունը երկրորդ անգամ բացում է իր դեմքը, շատերը շոկի նման մի բան են ապրում։ Լավ, այս ինչ խղճուկ լիազորություններ կունենա ապագա նախագահը, և ինչ անսահման իրավունքներ են շնորված վարչապետին։ Նախագահ, ինչպես նաև խորհրդարանի խոսնակը, իսկի անվտանգության խորհրդի կազմում չեն լինելու։ Հանուն ճշմարտության ասեմ, որ կոնկրետ այս դեպքում 100%-ով համամիտ եմ իշխանությունների դիրքորոշմանը։ Իսկ ինչու պիտի նախագահն ու խոսնակը այդ խորհրդում լինեն։ Կներեք, նրանք անվտանգության հետ ի՞նչ կապ ունեն։ Հիշում եք, սովետի ժամանակ ասում էին, Մոնղոլիան աշխարհի ամենաանկախ պետությունն է, ինչու՞, որովհետև Մոնղոլիայից ընդհանրապես ոչինչ կախված չէ։ Հիմա նույնը կարելի ասել մեր ապագա նախագահի մասին։ Նա լինելու է մեր հանրապետության ամենաանկախ մարդը մոնղոլական հիմնավորմամբ։ Իսկ անվտանգության խորհրդում, այո, պետք է լինեն մարդիկ, որոնցից ինչ որ բան կախված է։ Նույնն է ախր խորհրդանի խոսնակին վերաբերում։ Ընդդիմադիր պատգամավորները վրդովվում են, ինչպես թե, բա խորհրդարանն է պատերազմ հայտարարում։ Շատ ճիշտ է, խորհրդարանը, խոսնակը հոչի պատերազմ հայտարարում։ Ընդհանրապես, ինչ է իրենից ներկայացնում խորհրդարանի խոսնակը։ Կավլիցի, ես բոլորին կոնկրետ անձի նկատի չունեմ, աշխարհի բոլոր պարլամենտների ղեկավարների մասին եմ ասում, գետ մի խոսնակի անուն տվեք։ Ամերիկյան կոնգրեսի զույգ պալատների ղեկավարները ովքեր են, խոստովանեմ, ես էլ հիմա հաստատ չեմ հիշում, վիկիպեդիա պիտի մտնեմ։ Այնպես որ ամենևին չեմ կիսում մեր ընդդիմադիրների կարծիքը այն մասին, որ նախագահն ու խոսնակը անպայման պիտի ընդգրկվեն անվտանգության խորհրդի կազմում։ Մյուս կողմից, շատ լավ հասկանում եմ ընդդիմության այն մտահոգությունները, որոնք վերաբերում են դատապարտյալների ներման գործընթացին։ Գիտեք, եթե որն է խնդիրը,
օրենսդրոյն ամրագրված է, որ նախագահն է ներում շնորում, իրականում դա բոլորովին էլ այդպես չի, վարչապետն է առաջարկում ներել այս ինչին, թե ոչ, եթե նախագահը համաձայն չէ, ներկայացնում է իր առարկությունը, բայց վարչապետը կարող է պնդել. Ես ասում եմ, այս մարդուն ներում ենք եւ վերջ։ Եվ այս դեպքում նախագահին միայն մի ճանապարհ է մնում՝ դիմել սահմանադրական դատարան։ Այս է ինձ համար էլ անհասկանալի։ Այս խնդրի հետ ես մի թեթև, շատ թեթև առնչվել եմ այն առաջին խորհրդարանում, որպես տեխնիկական աշխատող ներկա եմ եղել Գերագույն խորհրդի նախագահության նիստերին, որտեղ ներման հարցերն էին քննարկվում։ Ինչ սահմանադրություն։ Քննարկվում էին շատ կոնկրետ մարդկանց ճակատագրերը ու նրանց արածները, նրանց գործողությունների վտանգավորության աստիճանը հասարակության համար։ Իմ խորին համոզմամբ ներումը ընդհանրապես աշխարհի ամենաբարդ, ամենանուրբ, ամենաանձնական ու ամենասուբյեկտիվ պահերից մեկն է։ Ինչպես կարելի է այս ամենի սահմանադրություն խառնել։ Հիմա գիտեմ ինչ եք ասելու։ Լավ, ի վերջո ինչ նշանակություն ունի, թե ով է իրականում ներում շնորում, նախագահը թե վարչապետը։ Կներեք, դուք երևի չեք հետևում, թե ինչեր են կատարվում Ռումինիայում այս վերջին տարվա ընթացքում։ 11 ամսում ընդեղ 3 վարչապետ է փոխվել։ Եվ գիտեք պատճառը ո՞րն է։ Այո, այո, հենց ներման ու համաներման հարցը։ Իշխող ուժը ներկայացնող վարչապետը մի օրինագիծ ներկայացրեց, ըստ որի պիտի ներում շնորվեր նաև բոլոր այն նախկին պաշտոնյաներին, որոնց հասցած վնասը չի գերազանցում $50,000։ Հասարակությունը անմիջապես հասկացավ, իշխանավորները իրենց մարդկանց են ուզում փրկել, ու բարձացավ բողոքի մի հզորագույն ալիք։ Միայն մայրաքաղաք Բուխարեստում փողոց դուրս եկավ 500,000 մարդ։ Նախագահը իշխող ուժի այդ նախաձեռնությանը դեմ էր, բայց քանի որ իրականում անզոր էր, ճիշտ այնպես, ինչպես անզոր է լինելու մեր ապագա նախագահը, առաջարկեց հանրակրկե անցկացնել այդ հարցով, չերկարացնեմ, ի վերջո Ռումինիայի կառավարությունը հետ վերցրեց օրինագիծը, բայց իշխանապողության կոչերը այդ երկում այսօր էլ չեն դադարում։ Այսինքն, մեր ապագա նախագահն էլ ի վերջո կարող է ոչ միայն ընդդիմանալ, այլև հաղթող դուրս գալ իշխող ուժի հետ հակամարտության դեպքում, բայց միայն ժողովրդի օգնությամբ, եթե գործնականում կենսագործվի այն դրույթը, որը ամրագրված է սահմանադրության մեջ. իշխանությունը Հայաստանում ժողովրդին է պատկանում։ Ո՞դեմ չեք։